Բուսալական աջակցության մասին, օրենքում փոփոխություններ կատարելու մասին եւ գից օրենքներում փոփոխություն կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքների նախագծերի վերաբերյալ զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Առաքելյան, խնդրեմ պարոն Առաքելյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, քննարկմանը ներկայացնում սոցիալական աջակցության մասին օրենքում եւ հարակից օրենքներում փոփոխություններ կատարելու մասին Նախագիծը նախագծի նպատակը սոցիալական պաշտպանության բնագավառում կառավարության որդեգրած քաղաքականության իրականացման արդյունավետ մեխանիզմների ներդնումն է։ Մասնապես կառավարությունը սոցիալական պաշտպանության բնագավառում որդեգրել է ինտեգրված սոցիալական ծառայությունների համակարգի ներդրման քաղաքականությունը, որը պետք է հիմնված լինի սոցիալական կարգի գնահատման միասնական համակարգի հիման վրա։ Գործող կառավարումներով, որը կատարվել է նախկինում փոփոխություն, նախատեսված է եղել ստեղծել ինտեգրված սոցիալական ծառայությունների պետական գրասենյակ, ինչը ենթադրում է այսօր սոցիալական ոլորտում գործող 4 կառույցների սոցիալական ապահովության ծառայություն, ընտանեկան նպաստների համակարգ, հաշմանդամության ոլորտ և զբաղվածության ոլորտ, վերջին 3 ոլորտների բացառությամբ սոցիալական ապահովության ծառայության կենսաթոշակների հատվածը, դրանք միավորել ինտեգրված սոցիալական ծառայություններում և նոր պետական գրասենյակի միջոցով իրականացնել գործառույթներ։ Կատարած ուսումնասիրությունների և քննարկումների արդյունքում առավել արդյունավետ մեխանիզմ է առաջարկվում համաձայն, որի նոր կառույցի ստեղծման փոխարեն գործող սոցիալական ապահովության ծառայության հենքի վրա ստեղծվում է միասնական սոցիալական ծառայություն, որը իր մեջ ներառում է արդեն 3-ի փոխարեն 4 գործող կառույցները և որը հնարավորություն է տալիս միանգամից քաղաքացիներին մատուցել 1 պատուհանի սկզբունքով միասնական սոցիալական ծառայություններ 1 գրասենյակի միջոցով։ Ժամկետների մասով համակարգը ներդրվելու է այս տարվա ապրիլի 1-ից, այս պահին աշխատանքները կատարվում են եւ օրենքի փոփոխությունը փոխում են կարգավորումը համաձայն, որի նոր ստեղծող կառույցի փոխարեն ունենալու ենք արդեն գործող կառույցի հենքի վրա ֆունկցիոնալ որոշակի գործառույթների փոփոխություն եւ արդեն այս գործընթացը ներդնելու ենք գործող կառույցի հիման վրա։ Շնորհակալություն, հարցեր։ Ըստ էության մենք այս քաղաքականությունը որդեգրել ենք ոչ միայն սոցիալական ոլորտում, բայց նաև քաղաքացիական ծառայությունների մատուցման ոլորտում և նպատակը հետևյալն է, մարդիկ ինչ-որ սոցիալական խնդիրներ լուծելու համար ստիպված են լինում այս գրասենյակից գնալ մյուս գրասենյակից, այս մյուս գրասենյակից երրորդ գրասենյակ, հետո պարզվում, որ ընդեղ ինչ-որ մի բան մոռացել են վերցնել, վերադառնալ առաջին գրասենյակ, և խնդիրն այն է, որ մենք այնպիսի ենթակառուցվածքը ձևավորենք, որ մարդիկ հնարավորինս քիչ տեղեր գնալու անհրաժեշտություն ունենան։ Ընդհանրապես ռազմավարական հեռանկարում պետք է այնպես անել, որ մարդիկ որևէ տեղ գնալու անհրաժեշտություն չունենան, և այդ ամեն ինչը թվային ձևով լինի, այսինքն տանը նստեն իրենց համակարգչի առաջ և այդ բոլոր գործառույթները հնարավոր լինի իրականացնել, բայց միջև թվայնացման անցնելը մենք գնում ենք այդ ճանապարհով, որ մարդկանց, այսպես ասած, գնալու հնարավոր տեղերը կենտրոնացնում ենք մի տեղում, մի գրասենյակում, որպեսզի այդ քաշքշուկներից հնարավորինս խուսափեն, և ընդ որում շատ կարևոր է արձանագրել, որ այդ բոլոր ծառայությունների դեպքում մարդիկ մի տեղ են դիմում, այսպես ասած, թղթերը հանձնում են մի տեղ և թղթերը ստանում են մի տեղից, այս շատ կարևոր առանձնահատկություն է։ Նախորդ օրը մենք այդպիսի պրոցեսը ըստ էության սկսել ենք, հիմա որոշակի, այսպես ասած, նրբերանգային փոփոխություններ են տեղի ունենում կարևոր, և նախորդ օրն էլ արդարադատության նախարարությունում մենք տեսանք քաղաքացիների սպասարկման միասնական կենտրոնը քաղաքացիական ծառայություն, քաղաքացիական ոլորտում մատուցվող ծառայությունների, և այս պրոցեսը իհարկե պետք է շարունակել։ Աննեք ասելու խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այն գրասենյակում, պետական ծառայությունների մատուցման միասնական գրասենյակում, որ մենք եղանք, նաև աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ենթակա մարմինների ծառայություններն էին մատուցվում։ Ինչ եմ դա շեշտում, որ մենք հենց հատվածային այս լուծումներով կարծում եմ վերջում հակասության մեջ կմտնենք, որտեղ եթե հնարավոր է
97 կամ 200 ծառայություն ստանալ մի կենտրոնում, մենք ցավոք սրտի ունենալու ենք իրավիճակներ, երբ որ սոցապահովության ծառայությունները մատուցվելու են իրենց միասնական գրասենյակում, ու մենք միասնական գրասենյակ ենք ստեղծելու, հետո չեն կարողանալու երկու տեղում սոցիալական ապահովության ծառայություններ մատուցել, և կարծում եմ, որ մենք օր առաջ պետք է քննարկենք առհասարակ բոլոր պետական ծառայությունների մասով, որ նա մեր մոտեցումը, որպեսզի հատվածային լուծումներ չլինեն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իրականում կոնկրետ այս հարցը վերաբերում է սոցիալական ծրագրերի, սոցիալական բոլոր ծառայությունների ընդհանուր մեկ կազմակերպչական միավորի մեջ միավորելու վերաբերում այս օրենքի փոփոխությունը, ինչ վերաբերում է ձեր հարցին, պարոն Բադաշյան, այսինքն այստեղ տրամաբանությունը հետևյալն է, կոպիտ ասած, եթե մենք մարդու նպաստի համակարգը փորձում ենք կապել որևէ կերպ զբաղվածության համակարգին, տրամաբանական է, որ և նպաստի ծառայությունը և զբաղվածության գործակալությունը միասին մեկտեղված լինեն մեկ ընդհանուր ծառայության մեջ։ Այսինքն, սա չի վերաբերում անպայմանորեն միասնական գրասենյակներին։ Ձեր հարցը այլ հարց է, այսինքն թե ինչպես պետք է մատուցվեն ծառայությունները, եւ դա մեկ անգամ մենք քննարկում ունեցել ենք, մոտեցումները շատ տարբեր են, այսինքն բավականին բլոկերնել են մեծ, սոցիալական բլոկը ծառայությունների մեծա, ձեր բլոկը մեծա, ոստիկանությունը ունի, հնարավորինս իրար հետ կոմպլեկտավորելու խնդիրը ինձ թվում է, երբ որ վերջնական լուծենք, արդեն կհասկանանք, թե ինչ տեսք պետք է ունենան այդ գրասենյակները, փետրվար ամսին նախատեսում ենք ևս մեկ քննարկում դրա հետ կապված։ Ուղղակի ուզում եմ շեշտել, որ այս հարցը ուղիղ կապ չունի այն հարցի հետ, ինչը որ դուք բարձրաձայնում եք։ Չէ, եկեք սենց նայենք։ Իրավակազմակերպական ձևը, թե ինչ կառույց է, դա ուրիշ հարց է, քաղաքացիական շփման ձևը ուրիշ հարց է։ Ես այդտեղ համաձայն եմ, որ եթե մենք քաղաքացուն պետք է բոլոր պետական ծառայությունները դեպքում ինտեգրենք մի տեղ, որ կապ չունի ինքը ինչ հարցով է պետության հետ առնչվում, ուրեմն ինքը թուղթը պետք է կամ թուղթը չէ, եթե ներկայանալու կարիք կա, պետք է ներկայանա այդ մի տեղը, այնտեղից բաշխվի և այնտեղից հետ կան պատասխանները։ Այս տրամաբանությունն ենք մենք։ Հիմա մենք օրինակ այս պահի դրությամբ ի միջայլոց այդքան էլ այդ տրամաբանության մեջ չենք, և այստեղ պետք է իսկապես միասնական ինչ-որ գրասենյակ ունենալ։ Շնորհակալություն, պարոն Բադասյան, ձեր ներկայացրած տարբերակը մի փոքր տարբերում է, որովհետև պետական, բացի սոցիալական ոլորտից պետական մնացած ծառայությունների մատուցումը ենթադրում է բացառապես օրենքով կարգավորվող ծառայությունների մատուցում, այսինքն հիմնականում փաստաթղթավորում, այլ որևէ կարգավիճակ տալ փաստաթղթային, այստեղ սոցիալական ծառայությունները ոչ թե այդ մեկ պատուանի սկզբունքն է հիմքը սոցիալական ընդհանուր կարիքների գնահատումն է, մասնավորապես այստեղ մենք իրականացնում ենք նույն բժշկական սոցիալական փորձաքննություն, որ այդ գրասենյակն ունենալու են բուժական հատված, այնուհետև ընտանիքի սոցիալական վիճակի կարիքների գնահատում, այսինքն այստեղ այնպես չէ, որ քաղաքացու փաստաթղթերի հիման վրա ընդունվում է դիմումներ, և արդեն միայն այդ փաստաթղթերի հիման վրա կայացում է որոշում, ոնց մնացած պետական կառույցներում, օրինակ կադաստրում և ոստիկանությունում։ Հիմնական ֆունկցիան, որը միավորում է, կարիքների համատեղ գնահատումն է, օրինակ նույն հաշմանդամության անձանց մասով նաև գնահատվում է նրանց ընտանեկան կարգավիճակը, միջավայրը, սոցիալական աշխատողների կողմից իրականացվում է տնայցեր, որից հետո նոր մատուցվում է համալայն ծառայություններ, հետևաբար այստեղ մի փոքր տարբերվում է, և հակառակը, եթե միավորման պարագան իրականացնենք, որոշակի ֆունկցիաների խնդիր կունենանք, հակառակ պարագան մենք կարող ենք քննարկել, որ ձեր այդ փոքր քննարկում ունեցանք այսօր, այս ինտեգրված սոցիալական ծառայությունների գրասենյակները ավելի հեշտ հնարավորություն կունենան նաև մատուցել պետական այլ ծառայություններ հենց այս խմբի համար, որոնք բացառապես ենթադրում են դիմումների ընդունում և փոխանցում պետական այլ մարմինների։ Չէ, կներեք, բայց այդտեղ պետք է արդեն բանը առաջանում, քարտեզը առաջանում, որ էլի մարդիկ տարբեր ուղություններով, որտեղ հիմա տարբեր կառույցներ կան, որ հավակնություն ունեն միասնական պետական ծառայություն մատուցել, այդտեղ պետք է կողմնորոշվել և ճիշտ որոշում կայացնել։ Ամեն դեպս դա հարց է, որ դուք նշեցիք, որ պետք է քննարկվի, հետագա քննարկումներում այս բոլոր նրբությունները պետք է հաշվի առնել, այսինքն հիմա որ այսպես ասած միասնական ծառայությունը ուրիշ բան է, իսկ
ծառայությունը որ կետում եւ ինչպես պետք է առնչվի քաղաքացու հետ, այդ արդեն այլ կազմակերպչական բնույթի հարց է, որը պետք է քննարկել եւ լուծել։ Խնդրեմ, պարոն Արշակյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մեր կողմից հնչել է առաջարկ, որպեսզի Հայաստանում պետական ամենամեծ ենթակառուցվածքը այս առումով կարողանանք օգտագործել, հայփոստի մասին է խոսքը, որը 850-ից ավել բաժանմունքներ ունի Հայաստանի ամբողջ տարածքում։ Մենք առաջարկել ենք աշխատանքային կարգով քննարկել այս հարցը և այդ ծառայությունների մատուցման համար սահմանել ստանդարտներ, ինչպես գրասենյակների, այնպես էլ որակի առումով, և այդ քաղաքացիների հետ շփման մասը վերապահել հայփոստին։ Եվ երկրորդ կետով կուզենայի նշել, որ թվայնացման ռազմավարության շրջանակներում ձեր մատնանշած ծառայությունների մատուցումը օնլայն եղանակով մատնանշված է առաջիկա 5 տարիների համար, և մենք մյուս շաբաթ պարոն Ավինյանի գլխավորությամբ ֆինանսական կոմիտեի նիստում կքննարկենք, և ուսամ շուտ առիթ կունենանք կառավարությունում հաստատելու և առաջ շարժվելու այդ առումով։ Շատ լավ, այդ թեմայով մի քանի առաջարկներ կան, և պետք է ուղղակի կողմնորոշվել, մի միասնական նախագիծ դնել հիմքում և գնալ առաջ։ Ի հավելեմ, պարոն վարչապետ, այս ինչ որ պարոն Արշակյանը նշեց, երևի ամենակարևոր հատվածը դրանը վերաբերում, իսկ ծառայությունների թվայնացման գործընթացը, որը որ ես համոզված եմ, որ 5 տարուց շատ ավելի շուտ, այսինքն հիմնական ծառայությունները, որոնք որ իրականում կոպիտ ասած դիմում և դիմումին պատասխան են ենթադրում, կամ դիմում և վճարում են ենթադրում, պարզ ծառայությունները, դրանք ֆիզիկական որևէ տեղ գնալու էլ կարիք չի լինելու մոտակա 2-3 տարվա ընթացքում, և արդեն իսկ մենք ունենք մի մրցույթ արդեն, որը որ հաղթող ունի, և ընթացակարգով 100 ծառայություններ արդիականացվում են իրենց պրոցեսները և թվայնացվում, և հետևապես նաև պարոն Արշակյանի հետ քննարկումների արդյունքում եւս մեկ անգամ բոլոր գերատեսչությունների հետ պետք է ֆիլտրենք պոտենցիալ են ծառայությունները, որոնք որ իրապես դեռևս կարիք ունենալու են այցելության անձի, և ըստ այդմ արդեն վերջնական որոշենք, թե ծառայությունները ինչպես ենք մատուցում, որովհետև հիմնական մասը մեր մոտ գնալու է արդեն դեպի թվային հարթակներ։ Շատ լավ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 26-ը 2020 թվականի սեպտեմբերի 27-ից Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված ռազմական գործողությունների հետևանքով վիրավորում ստացած զինծառայողների սոցիալական աջակցության միջոցառում հաստատելու մասին հարցը։ Զեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Առաքելյան, խնդրեմ, պարոն Առաքելյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագիծը վերաբերում է Արցախի Հանրապետության դեմ սանձարարված ռազմական գործողությունների հետևանքով վիրավորում ստացած զինծառայողների սոցիալական աջակցության միջոցառմանը, մասնավորապես նախագծով առաջարկվում է պատերազմի հետևանքով վիրավորում ստացած անձանց հատկացնել միանվագ սոցիալական աջակցություն 500 000 դրամի չափով բացառությամբ առաջին և երկրորդ խմբի հաշմանդամություն ձեռք բերած անձանց, ովքեր արդեն օրենքով սահմանված կարգով հնարավորություն ունեն և ստանում են ֆինանսական աջակցություն։ Սույն կարգավորման իմաստով վիրավորում ստացած զինծառայողների շարքում ներառում են բոլոր անձինք, ոչ միայն ժամկետային զինծառայողները, այլև աշխարհազոր կամավորները, այսինքն բոլոր անձինք, ովքեր ստացել են վիրավորում և որոշ ժամանակով անցել են բուժական գործընթաց և զինվորական և նաև քաղաքացիական բուժական հաստատություններում, այդ անձանց առկա բազայի հիման վրա առաջարկում է իրականացնել հետևյալ միջոցառումը։ Նպատակը կանում է նրանում, որ թեև որոշ անձանց մոտ վիրավորումները բավականին թեթև են եղել հիմնական մասում և նաև անցել են փոքր ժամանակ, սակայն այդ անձինք նաև որոշակի ժամանակ են կորցրել, ասենք աշխատանակության որոշակի խնդիր են ունեցել, և սրանով նաև փորձում են նաև այդ որոշակի այդ կորցրած ժամանակի սոցիալական խնդիրները կարգավորել։ Համաձայն մեզ փոխանցված տեղեկությունների, միջոցառման շարուկը հանդիսանան մոտ 6000 քաղաքացի, բացառությամբ առաջին և երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձանց, այսինքն այդ ծանր վիրավորումների, որոնց թիվը մեր արկատեղեկատվության հիման վրա կատարված ուսումնասիրությունների չի գերազանցում 1000-ը, այս պայդրությամբ արդեն 200-ից ավել քաղաքացի անցել է բժշկասոցիալական փորձաքննություն և ստացել է հաշմանդամության խումբ,
գործընթացը շարունակվում է ամեն օր, մեր նախանշած տարբերակով, այցելելով բուժ հաստատություններ եւ իրականացնելով տնայցեր։ Միևնույն ժամանակ կարող եմ ընդգծել, որ նաեւ այդ ծանր դեպքերի մասով, որը նաեւ նախորդ նիստում քննարկեցինք, ամպուտացված անձանց քանակը չի գերազանցում 120-ը, որոնք անհրաժեշտություն են ունենալու պրոտոզավորման իրականացման։ Արկա տեղեկատվության հիման վրա մենք նաև վերհանել ենք այն անձանց շրջանակը, ովքեր ունեն ծանր վիրավորում, և նաև մեր աշխատակիցները և բուժ հաստատությունների, և նաև այդ անձանց տվյալների հիման վրա իրականացնում ենք կապ, որպեսզի այդ հաշվանդամության խմբի գործընթացը ավելի արագ տեմպերով իրականացվեն։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարցեր։ Գործնականում մենք շահառուների բազաները պատրաստեն, գործնականում մարդի գերվանից կկարողանան ստանալ գումարներ։ Առավելագույնը 10 օրվա ընթացքում մենք նաև հաշվի առնելով, որ գործընթացը փորձում ենք բավականին պարզեցնել էլեկտրոնային տարբերակով մեր մնացած միջոցառումների, բացառապես իրենց անհրաժեշտ է լինելու անձնագրան տվյալները և բանկային հաշվի համարը դիմել, և մենք էլեկտրոնային եղանակով հենց այդ պահին նույնականացնելու ենք իրենց հարկաբազայի հետ և հաստատելու ենք միջոցառում հանդիսանալը։ Մեր հակաճգնաժամային միջոցառումների տրամաբանությամբ էլեկտրոնային տարբերակով դիմելու են և էլեկտրոնային հաստատում է գնալու, և որ իրենց մարդը որտեղ դիմելու գնալու ֆիզիկապես անհրաժեշտություն չի ունենա, և նաև անհրաժեշտություն չկա տրամադրել փաստաթղթեր, քանի որ արդեն մեր բազայում բազաները իրենց արդեն փաստաթղթերի և մնացած բուժհաստատությունների ստացված տեղեկության վրա, ընդ որում խոսքավորում են և Հայաստանի Հանրապետության, և Արցախի Հանրապետության, մեր գործընկերները նույնպես տրամադրել են այն տեղեկությունը, որը առկա է եղել Արցախի բուժհաստատություններում, բազայի հիման վրա իրականացնում ծվելու են ույնականացում և աջակցության տրամադրում։ Շատ լավ, շնորհակալ եմ, կան հարցեր այլ, չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել, որ այս որոշումը ևս նոյեմբերի 18-ին իմ հրապարակած ճանապարհային քարտեզի տրամաբանության մեջ է։ Քննարկում ենք հարցահամար 14-ը, Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացումներ կատարելու և կից օրենքում լրացում կատարելու մասին հարցը։ Զեկուցող պետական եկամուտների կոմիտեի նախագահ Էդվարդ Հովանեսյան, խնդրեմ, պարոն Հովանեսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագծերի փաթեթով առաջարկում է լրացումներ կատարել Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում, ինչպես նաև տոների և հիշատակի օրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում։ Հարկային օրենսգրքում մասնավորապես նախագծի ընդունումը պայմանավորված է Կառավարության կոմից որդեգրած հարկային կամավոր կարգապահության խրախուսման օրինապահ հարկվճարողների համար գործընկերության բարենպաստ պայմաններ ստեղծելու, ինչպես նաև հարկային մարմին հարկվճարող գործընկերային հարաբերությունների առավել ամրապնդման համար անհրաժեշտ նորմատիվ հիմքերի ապահովման քաղաքականությամբ, որն ամրագրվել է ինչպես Հայաստանի Հանրապետության Կառավարության 2019 թվականի փետրվարի 8-ի համար 65-ա որոշման հավանության արժանացած կառավարության ծրագրով, այնպես էլ պետական եկամուտների կոմիտեի զարգացման և վարչարության բարելավման ռազմավարական ծրագրով։ Նախագծով առաջարկվում է Հայաստանի Հանրապետությունում օրենքով ընդունել, ներդնել օրինապահ հարկվճարողների խրախուսման համակարգ, իրականացնել հարկվճարողի օրինապահ վարքագիծը խրախուսող միջոցառումներ, որի նպատակն է խթանել հարկվճարողի կողմից հարկային պարտավորությունների կամավորությամբ կատարումը և ամրապնդել հարկային մարմին հարկվճարող գործընկերային հարաբերությունները, որպեսզի հարկային կարգապահությունը ընկալվի ոչ միայն որպես պարտականություն, այլ նաև գնահատվի լինի շահավետ և առավել գրավիչ։ Նախագծով առաջարկվում է օրենքով կարգավորել ավելացված արժեքի հարկվճարող համարվող տնտեսվարողների օրինապահության չափանիշները, մասնավորապես գործնեության գնահատման ժամանակաշրջանը և օրինապահ հավաստագրի գործնեության ժամանակաշրջանը։ Եվ նախատեսվում է, որ օրինապահ հարկվճարող համարվելու չափանիշները կսահմանվեն կառավարության որոշմամբ։ Ընդ որում առաջի անգամ նախատեսվում է օրինապահության չափանիշների մեջ ընդգրկել նաև տնտեսվարողի, հարկվճարողի արտաքին տնտեսական գործունեության գնահատականը, այսինքն արտահանումների և ներմուծումների ժամանակ վերջինիս կողմից օրենսդրության պահանջների կատարման պայմանները։ Վիճակագրության համար նշեմ, որ 2020 թվականին օրինապահ հարկվճարողի հավաստագրի ստացման դիմում են ներկայացրել թվով 256 հարկվճարող, նշված ժամանակահատվածում բավարարվել է 140 հարկվճարողի դիմում, իսկ 2019 թվականի նույն ժամանակահատվածում 134 հարկվճարող, որոնցից բավարարվել է թվով 93 հարկվճարողի դիմում։ 2020 թվականին 19 թվականի համեմատ օրինապահ հարկվճարողի
Հավաստագրի ստացման դիմումների քանակը աճել է 91%-ով, իսկ տրամադրված հավաստագրերի քանակն աճել է 50%-ով, ինչը վկայում է կամավոր կարգապահության դրական տենդենսի մասին։ Ներկայումս օրինապահության չափանիշները սահմանված են տեխնախագահի հրամանով, իսկ վարչարության բարենպաստ պայմանների և ծառայությունների մատուցման բարենպաստ պայմանների դաշտը շատ ավելի նեղ է, քան նախատեսվում է նախագծով սահմանել։ Հաջորդ նախագծով առաջարկվում է տոների և իշատակի օրերի մասին օրենքում նախատեսել հարկ վճարողի օր, հաշվի առնելով այն հանգամանքը, որ պետության և հարկ վճարողների հարաբերությունները չեն սահմանափակվում միայն վերջիններից կոմից սահմանված պարտավորությունների կատարմամբ, այլ ընդգրկում են ավելի լայն շրջանակ պետականաշինության գործում հարկ վճարողների դեր ըստ արժանավույն են գնահատելու և պետության ու հարկ վճարողների միջև գործընկերային հարաբերությունների զարգացման նպատակով ներկայացվել է սույն առաջարկը։ Հաշվի առնելով վերոնշյալը մշակվել են նաև նախագիծը, որը ևս մեկ անգամ ընդգծում է հարկ վճարողների և հարկային մարմնի ընդհանուր նպատակը, այն է պետականաշինությունը և երկրի զարգացման նախապայմանների ստեղծումը, ինչպես նաև հարկ վճարողների կարևորությունը զարգացած տնտեսության և հանրային բարեկեցության ձևավորման գործում, պետության իդեմս հարկային մարմնի և հարկ վճարողների միջև հարաբերությունները բարձրացնելով նոր մակարդակի վրա։ Ինչպես կառավարության գործնեության ծրագրով, այնպես էլ պետական եկամուտների կոմիտեի զարգացման և վարչարության բարելավման ծրագրով նախատեսվել է հարկ վճարողների և հարկային մարմնի միջև գործընկերային հարաբերությունների և փոխհամագործակցության բոլորովին նոր մակարդակ ապահովելու օրինապահ հարկ վճարողների համար գործնեության բարենպաստ պայմաններ ստեղծելու, նրանց վարկագծին համարժեք հարկային վարչարության պայմաններ և մոտեցումներ կիրառելու, տնտեսվարողների մոտ գործընկերային հարաբերությունների ամրապնդման և խորացման քաղաքականություն, ի թիվս այլ միջոցառումների իրականացնելով նաև կամավոր հարկային կարգապահությունը խթանող միջոցառումներ, հաշվի առնելով վերոգրյալը և այն հանգամանքը, որ 1992 թվականի ապրիլի 19-ին առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում ընդունվել է հարկերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, որով ըստ էության առաջին անգամ Հանրապետությունում ձևավորվել է հարկային համակարգը և վերջիների սկզբունքները, հարկային մարմին և հարկ վճարող հարաբերությունները, ուստի առաջարկում է հարկ վճարողի օր սահմանել ապրիլի 19-ը։ Նախագծով նախատեսվող իրավակարգավորումների արդյունքում առավել կամրապնդվի և կխորացվի հարկային մարմնի և տնտեսվարողների գործընկերային հարաբերությունները, ևս մեկ անգամ կընդգծվի բյուջետային մուտքերի ապահովման գործում հարկ վճարողների ներդրումը, կխրախուսվի հարկ վճարողների կոմից հարկային պարտավորությունների ժամանակին և ճշգրիտ կատարումը։ Այսքան ըստ էության, պարոն վարչապետ, ներկայացված նախագծերը քննարկվել են ֆինանսատնտեսական կոմիտեի նիստում, ֆինանսային նախարարության և փոխվարչապետի աշխատակազմի կողմից հնչել են որոշակի դիտարկումներ, որոնք մեր համար ընդունելի են համարվել, սակայն հաշվի առնելով, որ այն օրենքի նախագիծ է և ակնկալվում է, որ ազգային ժողովում կլինեն նաև նոր առաջարկներ և քննարկումների այլ դաշտ կստեղծվի, նախատեսում են նշված դիտարկումներին անդրադառնալ ազգային ժողովում քննարկումների ընթացքում։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ պատերազմի ընթացքում ըստ էության մենք հարկ վճարողների վարկագծի որոշակի փոփոխություն նկատեցինք և զգացինք, ինչը արտահայտվում էր կարգապահության առավել բարձր աստիճանով, ինչ չափազանց կարևոր երևույթ է, որովհետև ըստ էության մենք փորձում էինք արձանագրել հարկեր գեներացնելու և հարկերը վճարելու քաղաքացիների գործունեության և պետության և նրա կառույցների և ինստիտուտների կարողունակության և հզորության հարցը, և այս գիտակցումը իհարկե պետք է լրջորեն խրախուսել, որովհետև ցանկացած պետություն և պետության հզորություն կախված է նրանից, թե տվյալ երկրում քաղաքացիները և ոչ քաղաքացիները տնտեսական գործունեություն ծավալելու ինչպիսի հնարավորություններ ունեն, և տնտեսական գործունեության ծավալման արդյունքում ինչպիսի արդյունք են գեներացնում, և այդ արդյունքի գեներացման գործընթացում ինչպիսի հարկային պարտավորություններ են առաջանում և այդ պարտավորությունները ինչպես են կատարվում, այնպես որ հարկային կարգապահությունը բարելավելը իհարկե ռազմավարական խնդիր է, և այս նախագծով ըստ էության առաջարկվում է պարտաճանաչ հարկատուների նկատմամբ
վստահության բարձր աստիճանը արձանագրել եւ այդ սրանից բխող ավելի հարմարավետ պայմաններ ստեղծել այդ հարկ վճարողների համար։ Խնդրեմ հարցեր, համեցեք պարոն Առաքելյան։ Շնորհակալ եմ, պարոն Ավանյան, գործող կարգավորումներով օրինապահ հարկ վճարողի կարգավիճակ ստանալու համար անհրաժեշտ է հարկ վճարողի կողմից դիմում, որից հետո տրամադրում են նրան հավաստագիր, հաշվի առնելով, որ այդ չափանիշները բացառապես օբյեկտիվ են եւ արդեն տեղի ունեցած է հիմքի վրա, այսինքն դիմումից առաջ նախորդ ժամանակահատվածում իրենց վճարած հարկերը, ուշացումների բացակայությունը եւ այլն, ընդ որում այս կարգավիճակը տրամադրում է 3 ամիս ժամկետով։ Առաջարկում եմ հնարավորության դեպքում քննարկել, քանի որ դրա կարգավորումը դեռ կառավարության որոշումով պետք է տրվի, որպեսզի ոչ թե ավելորդ վարչահարություն գեներացնենք եւ բիզնեսի համար եւ նաեւ հարկային աշխատողների, հաշվի առնելով այդ ամբողջ տվյալները բազայում արտացոլված են, ուղղակի ակնհայտ դիմելուց օրինապահ հարկ վճարողների ցանկը հրապարակվի, որովհետեւ ու յուրաքանչյուր եռամսակը մեկ այդ ընկերությունները չդիմեն եւ օրինակ մասնապես եթե հրապարակում ենք 1000 խոշոր հարկ վճարողների ցանկը յուրաքանչյուր եռամսակ, առնվազն այդ մասով ուղղակի նշում կատարվի, որ իրենք հանդեսանում են օրինապահ հարկ վճարող եւ առավելևս որ իրենք բարեխիղճ են պետության հանդեպ, ավելորդ վարչահարությունը վերացնենք այդ դիմում գրել յուրաքանչյուր եռամսակ, ընդ որում կարևորելով հարկ վճարողների օրինապահության տեսանկյունից ոչ միայն հարկային որոշակի արտոնությունները, նաև ֆինանսների հասանելիության արտոնություններն է շատ կարևոր, հաշվի առնելով նրանց վարքագիծը ոչ միայն մասնավոր ոլորտում, կարծում եմ նաև անհրաժեշտություն կա հետագայում նաև քննարկել մասնավորապես պետական աջակցության միջոցով ֆինանսների հասանելիությունը, պարոն Քերոբյան, որ նաև այն վերջին իստում քննարկում ենք, այդտեղ նաև այս օրինապահ հարկ վճարողների չափանիշը համարենք նաև կարևորագույն գործոն եւ ֆինանսների հասանելիությունը այդ մասով որոշակի նաև արտոնյալ լինի նրանց համար։ Պարոն Առաքելյան, որ դիմում չլինի, մենք ո՞նց ենք իմանալու, մարդը հարկ օրինապահ հարկ վճարող է, թե չէ։ Համաձայն կարգավորումների այս պահին օրինապահ հարկ վճարող է համարվում, օրինակ, նախորդ տարի այն ընկերությունը, որը, ասենք, հարկերը վճարել է առանց ուշացումների եւ որոշակի էլի չափանիշներ կա։ Այսինքն այս պահին պետական եկամուտների կոմիտեն ամբողջովին տիրապետում է նախորդ տարի բոլոր օրինապահ հարկ վճարողների տվյալները, որոնք այս կարգավորումով կա։ Լեկին ես իսկ այսպեսի նյուանս չկա, որ դիմում գրելու պահը կարա լրացուցիչ հոգեբանական պոզիտիվ ազդեցություն ունենա, թողը դիմում լինի էլեկտրոնային, որովհետև մենք մարդու, օրինակ մարդու կամ ընկերության անունը հրապարակում ենք որպես օրինապահ, բայց մեծ հաշվով պարզվում է, որ ինքը այդքան էլ օրինապահ չի, իսկ որ ինքը պետք է դիմում գրի, թե հոգեբանական որոշակի բան կա, որ եթե դիմում գրեմ, մի հատ էլ կհետաքրքրվեն լրացուցիչ, թե ինչքանով եմ օրինապահ, այսպիսի հոգեբանական եւ գործնական նրբություններ չկան։ Ես կարծում եմ նաեւ հակառակը, եթե մենք հրապարակենք մասնավորապես ովքեր են օրինապահ հարկ վճարող, նաեւ այն հատվածը, որը չենք հրապարակում, դա նաեւ հավելյալ մոտիվացիա կառաջացնում, օրինակ ենթադրենք պայմանական խոշոր հարկ վճարողների մի մասը, եթե օրինապահ հարկ վճարող է հրապարակված, այն հատվածը արդեն լրացուցիչ մոտիվացիայի հնարավորություն կունենա իրենք նույնպես հարկային իրենց վարքագիծը փոխեն եւ հայտնվեն այդ ցանկում։ Շատ լավ, համեցեք պարոն։ Շնորհակալություն, պարոն Առաքելյան, ահա ուզում եմ նշել, որ ներկայիս կարգավորումներով օրինապահ հավաստագրի ժամկետը նվազագույնն է 3 ամիս, այն կարող է լինել մինչև 6 ամիս, քանի որ ըստ կարգավորումների տրամադրման օրը ընդգրկող եռամսյակին հաջորդող եռամսյակի վերջի օրը։ Դա առաջինը, դիմումի հետ կապված, չնայած օրինապահի վերաբերյալ դիմումը էլեկտրոնային եղանակով է, բայց ես նույնպես շատ կարևորում եմ այն հոգեբանական վիճակը եւ այն հավաստումը, այն անկալումը հարկ վճարողի, որ ինքը օրինապահ հարկ վճարող է եւ վստահ է դրանում, նոր դիմում է ներկայացնում։ Ամեն դեպքում ձեր առաջարկը մենք կքննարկենք, դա իրենից լրացուցիչ վարչահարություն եւ գործիքակազմ է ենթադրում։ Շնորհակալություն։ Իհարկե, ընդհանուր առմամբ կողմ լինելով նախագծին, ուզում ասել, որ միգուցե չափազանց պարզ են այն սահմանումները, որոնցով որոշումը օրինապահ հարկ վճարող է եւ կարիք կա ավելի ընդգրկուն դարձնել այն, ասենք ներառելով աուդիտի հաշվետվություններ, կորպորատիվ կառավարման համակարգ, որը թույլ կտա ավելի նոր ստանդարտների անցնել եւ հարկային եւ այլ արտոնություններ տալու զուգընթաց, ստանալ
նոր տիպի ընկերությունների խումբ, որոնք կարող են կապիտալի շուկաներ մուտք գործել, արտաքին շուկաներ մուտք գործել, և ես առաջարկում ես հարցը քննարկենք արդեն մյուս ազգային ժողովում։ Դե հարցը սենց թե նենց քննարկվելու ազգային ժողովում, այսինքն առաջարկների համար պրոցես կանգնեցնելու անհրաժեշտություն չկա, կշարունակվի քննարկումը, կքննարկենք, խնդրեմ պարոն ջանջուր։ Շնորհակալ եմ, ճիշտ ասած մեր ընկալումը այն ա եղել, որ նախ եւ առաջ ինքը ավելի շատ էմոցիոնալ դաշտում փոփոխությունն ա, որտեղ այսպես թե այնպես հեռանկարում ենթադրվում ա, որ այդ կազմակերպությունները վարկանշավորվելու են, և իրական գնահատականը լինելու է այդ վարկանշում արտացոլված, որտեղ այն մնացածը ավելի շատ հիմատոների և հիշատակերի օր նախատեսելը ցանկացած առանձին վերցրած խմբի համար կարելի է մտածել և գտնել և 365 օրը զբաղացնել, եթե չբավարարի մի օր երկու օրինակ մասնագիտական տոն նույնիսկ սահմանել, իհարկե խոսքը չի վերաբերում ոչ աշխատանքային դարձնելու, թեպետ ինչքան էլ ուզում ա, որ մենք ձգտենք դա մնա աշխատանքային, այդուհանդերձ ում որ վերաբերելի լինի տվյալ օրը, այդ խմբի համար ինքը լինելու է հատուկ աշխատանքային օր, այսպես ասած, բոլորս էլ կարծում եմ գիտակցում ենք դա, բայց ասածիս միտքն էր, որ ի վերջո այդ բոլորը պետք է ամփոփեն վարկանշում կազմակերպության, և ենթադրվում է, որ մեր մոտ այդ ինստիտուտը մի օր պետք է կայանա, և կազմակերպության նկատմամբ վերաբերմունքը պետք է ձևավորվի ոչ թե պետական որևէ մարմնի կողմից այդ կազմակերպության նկատմամբ արտահայտած կարծիքով կամ տեսակետով, այլ տվյալ կազմակերպության վարկանշով, որը կօգտագործվի նաև նրա համար այլ կազմակերպությունների հետ հարաբերելու իշտ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես պետք է պարոն Առաքելյանի տեսակետը այստեղ պաշտպանեմ, որովհետև եկեք ընդհանուր տրամաբանությունը հասկանանք, ինչի համար ենք սա անում առհասարակ, կարծում եմ սա խրախուսական որոշակի փոփոխություններ են, և այս խրախուսումը պետք է մարդ, այսինքն մարդ, ով աշխատում է, իր հարկերը պատշաճ վճարում է, մենք օբյեկտիվ համակարգում տեսնում ենք, այս մարդը վճարել է իր հարկերը, թե չի վճարել, ժամկետներում վճարել է, թե չի վճարել, հավելյալ մի հատ էլ այդ մարդուց դիմում պահանջել, որ ինքը ինքն էլ է համոզված, որ ինքը պատշաճ վճարել է ու դիմի նրա համար, որ ստանա այս դիտողը, կարծում եմ անիմաստ վարչարարություն է, այսինքն ավելի լավ է մենք ավտոմատ կերպով, դա ավելի հեշտ է, ենթադրում եմ էլի մեզ համար, համակարգում ֆիլտրերով դնելով հստակ հասկանանք, որ ամեն երամսակ թարմացվում է այս պարտաճանաչ հարկ վճարողների ցանկը, իրանք էլ տեղեկացվում են դրա մասին, ու նաև հրապարակային էլ խոսում ենք դրա մասին, որ այս մարդիկ պարտաճանաչ հարկերը վճարում են, և դրա համար իրենց վարչարարությունը պարզեցված է լինելու, իրենք իրենց ԱԱՀ-ն ավելի շուտ են ստանալու, և կարծում եմ չպարտադրենք, որ իրենք ամեն անգամ դրա համար դիմում գրեն։ Հարգելի գործընկերներ, ես կարծում եմ ես ընթացակարգային հարցերի վրա չարժի այսքան կառավարության նիստում բան անել, ես կարծում եմ կարող եք հատ հավաքվել, քննարկել և գալ ընդհանուր լուծման, դա չեմ կարծում թե այն պրինցիպալ հարցն է, որտեղ պետք է դեբատներ տեղի ունենան։ Պարոն վարչապետ, ուղղակի հարցերի վերաբերյալ դիտարկում, եթե թույլ կտաք, կարճ։ Համեցեք։ Ընդունում եմ առաջարկը, կքննարկենք պարոն Առաքելյանի և պարոն Աբինյանի կողմից ներկայացված, ես ուզում եմ անդրադառնալ պարոն Քևեփյանի կողմից ներկայացված այն դիտարկմանը, որ օրինապահարկ վճարող համարվելու պայմանները ենք հիմա չենք նախատեսում, դա նախատեսվելու է կառավարության որոշմամբ, և դրանք ամենևին էլ օրենքում տեղ գտած այն բարենպաստ իրավիճակները չեն։ Ինչպես նշեցի, այդտեղ տեղ է գտնելու ինչպես հարկային, այնպես էլ մաքսային կարգապահությունը, և այդ չափանիշները կոնկրետ, թե ով է օրինապահարկ վիճարողը, դա նախատեսվելու է կառավարության համապատասխան որոշմամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Հարցադրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 20-ը Արմեն Ղուլարյանին քաղաքաշինության կոմիտեի նախագահ նշանակելու մասին հարցազեկուցող վարչապետի աշխատակազմի ղեկավար Արսեն Թորոսյան։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ինչպես նշեցիք, նախագծով առաջարկվում է ղեկավարվելով հանրային ծառայության մասին օրենքի 9-րդ հոդվածի 2-րդ մասով քաղաքաշինության կոմիտեի նախագահ նշանակել պարոն Արմեն Ղուլարյանին։ Խնդրեմ հարցեր։ Չկան հարցեր, պարոն Ղուլարյանը արդեն բավական երկար ժամանակ կատարում է կոմիտեի նախագահի պարտականությունները, և այս ընթացքում աշխատել ենք միասին, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության,
Ովքեր են կողմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է, պարոն Ղուլարյան, շնորհավորում եմ եւ շնորհավորում ենք եւ հաջողություններ ենք մաղթում։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այս արգով պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, գործընկերներ, շնորհակալություն եմ հայտնում վստահության համար, գիտակցում եմ պատասխանատվության աստիճանը, համոզված եմ, որ այս պատասխանատու ժամանակահատվածում կոմիտեի աշխատակազմի մասնագիտական հանրության, ինչպես նաև պետական համակարգի իմ գործընկերների աջակցությամբ կարողանանք իրականացնել մեր կոմիտեի վրա դրված բոլոր պարտավորությունները եւ ծրագրերը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, մեր օրակարգը սպառված է, մենք դրմփակ ռեժիմով եւս մի հարց ունենք քննարկելու, խնդրում եմ հեռարձակումը